Ծառեր տնկել աղքատներին գումար բաժանել ու քաղաքից վերացնել կարմիր գծերը, սա 7-ամյա Ռոբերտի ցանկությունն է, որը համոզված է, որ կարող է փոխել աշխարհն ու մարդկանց իր իսկ բացահայտումներով։ Մեր գիտությունը չի կարողանում իմանալ, թե ինչից է կառուցված մարդը, որ գիտությունը զարգանա, կարող է այնպիսի սարքեր լինել, որ իմանան, թե մարդը ինչից է կառուցված, որ ատոմներից։ Ռոբերտն առանձնանում է իր տարեկիցներից յուրահատուկ մտածելակերպով ու ունակություններով, 4 տարեկանում նա կարդում էր ու գիտեր բազմապատ մանաղուսյակը, այսօր լուծում է մաթեմատիկական ու քիմիական խնդիրներ, գրեթե ամեն ինչ գիտի աստղագիտության, մարդու կառուցվածքի, բնության ու կենդանիների մասին։ Ուսուցչուհի վերցրեց, պետքա 8-րդ դասարանի խնդիր լուծեի, 8-րդ դասարանցիների մոտ լուծեցի, թվերը գտել էին, բայց սխալ։ Իմ ընկերվալության հարցրեց, ոնց ես մաթեմատիկա այդպես լավ սովորել։ Ես ասեցի, դե մոտս ուղղակի ստացվել է։ Տղան հպարտությամբ է նշում, հայրիկից նման խելացի եմ ու վստահեցնում, որ ամեն ինչ իրենից է սովորել, իր ապագա մասնագիտության հարցում սակայն դեռ չի շտապում հայրիկին հետևել։ Դեռ չեմ որոշել, դեռ երկար տարիներ կան, հետո երբ որ իմ սիրած մասնագիտությունը ընտրեմ, պետքա մի քիչ ուսումնասիրեմ, այն օր կորոշեմ։ Փոքրիկը հասցնում է այցելել նաև Դոկանտոյի, Պարի ու Լողի պարապմունքների, շախմատային հաջողությունների դեռ 5 տարեկանում է հասել, հիմա էլ քույրիկին է սովորեցնում։ Նելի։ Քեր։ Չի նայում, թե ես ինչի վրա եմ հարձակվել, եւ չի նայում վերցնելուց։ Վերցնում է պաշտպանված է, թե պաշտպանված չի։ Տղան նաև ծրագրավորում է սովորում իր մաթեմատիկական խնդիրների լուծումը դյուրին դարձնելու համար հայրիկի օգնությամբ ծրագիր է գրել։ Թվեր եմ դրել, որ եթե հաշվելու լինեմ, թվերը այստեղ նոր գրեմ եւ նա հաշվի, թե ու մի արմատ ունի, թե 2 եւ պատասխաններն ասի։ Երկրորդ դասարանի աշակերտը վստահեցնում է, դպրոցում չի ձանձրանում, սովորածը եւս մեկ անգամ է կրկնում լավ իմանալու համար, իսկ այդքան վաղ տարիքում ցուցաբերած գիտելիքների համար այսօր նա պարգևատրվում է, նրա անունը այս տարվա դյութազնագրքում կլինի, որպես խրախուսական նվերել ծնողներից այսօր հայկական առասպելների գիրք է խնդրել եւս մեկ բնագավառի լավ ծանոթանալու համար։